Louis Vuitton kebap. Harusti diyetik utelik. Սրանք կերել են մեր հարուստ պապերը։ Բրենդային քյաբաբ, հացեն անփոփոխ, կլենող Սայատնովա մորգի հարևանության, շտապեք, օլիգարխներ։ Այո, Օշխար, Աձին, Աձինը մեկի չի, Աձին, դվա, տրի, չիտիրի, պյաց, պյացը հինգը նա, պյաց, շես, սեմ, ոյսեն, ձևի, ձեսից, տաս, էդես, Ենդան ցեդ արդեն սկսում է ցեսին ցեսից ազին ցեսից դվա հավայն է նա ազի էդի 15 աշվել արդեն 15 հավայն է ցեսից պիացը 15 տաշաչը սովորեց է վերջը վեճնի ծուրած տաշում քեզի մտի ջուտ անկի ու արա խափի մորդ ոնց ես արա չեի կարան դեմին քերո չքաշ հերիքա յեղումները կտեսի մար լախովուցիա բիդարած լայն գասխարը գրամը կուտային կարնեի Ար մի հատ կարաք ծնողներով վեր ընգնեք տեղներդ հասկանանք ինչ ենք անում, յա։ Ես եմ ես թմի քոչը։ Արա քեզից ինչ քոչ այ քրճ։ Ոսի արա։ Արա Թայսոնը։ Արա Թայսոն։ Արա Թայսոն։ Թաթելը սաչավուն գողսած։ Այդ բոլորը հավաքի։ Ես մեջքս ցավում եմ, բան է թաթելը սաչավուն Գրխը սացավում, թևերը սացավում, ոտերը սացավում ու գրխը սացավում Բա ով պտի քո թապացը հավաքի ախեր Եսիմ Ոչ եսիմ, դու ես բոլորս ես թապել ես, ով պտի հավաքի Եսիմ Դե դավայք, հետո մեկ մեկ հավաքում ես դնում ես ուտես Չնոկարա Ամոտ քեզ, ամոտ Ոնց կարող եմ։ Սիրուն վեկա, ես քեզ ցույց եմ տվել ու հավաքին դիրդ է։ Իհարկե, շնորհակալ եմ։ Անդրեյ, սիրելի, ինչպես ես։ Չեմ կարող։ Ուրախ եմ, ինչպես ասել էի, եկել եմ Հուսաբանը միջոցառումը։ Ինչի համար շատ ուրախ եմ։ Քո կարիք ունեմ։ Հասա, տեսնեմ այդտով այն յուրահատուկ։ Հավաքի անա։ Չեմ կարող։ Հի, ո՞տեվ։ Ո՞տեվ հի։ Պատճառնասա։ Ես եմ Այդ բոլորը Լնա էքստե, համ նարգիլայա, համ կոֆե բարկայա, համ էլ ֆրիտյուրնիցայա։ Չի ջարդվում ու… ջարդվավ։ Замужна, если что. Я не замужняя, если что. Нету. Ты холостянка, да?